պետական ներդրումները անվտանգության բնագավառում։ Մինչև այս հանձնաժողովի կողմից ծրագրի ներկայացումը անհապաղ փոփոխություն կարվի օրենքում եւ օրենքի մակարդակով կամրագրվի, որ բանակի ֆինանսավորումը եւ մեր պաշտպանական ծախսերի ֆինանսավորումը չի կարող լինել հնայի 8%-ից ցածր։ Սա նշանակում է, որ մեր պաշտոնավարման առաջին տարվան հաջորդող տարուց սկսած մենք բանակի բյուջեն կավելանա 1 միլիարդ ԱՄՆ դոլարով։ Դրանից բացի այս գումարից 500 միլիոն դոլար, այսինքն կես միլիարդ դոլար կուղղվի ռազմաարդյունաբերական ծախսերին եւ ռազմաարդյունաբերական համալիրի զարգացմանը, տեղական կազմակերպություններից, նաեւ տեղական կազմակերպությունների զարգացմանը խթանելու նպատակով հենց դրանք կուղղվեն այդ կազմակերպություններին։ Իհարկե մենք զուգահեռ կունենանք նաեւ անհապաղ ձեռնամուխ կլինենք տեղական ռազմաարդյունաբերական կազմակերպությունների կարողությունների զարգացմանը։